սնակամփանախարար դուք ներկայացրի քննչական ի թիվս այլ գերատեսչությունների ներկայացրի քննչական կոմիտե ինչպես նաև հակակոռուպցիոն կոմիտեի բյուջեն ես 18 միլիարդ քննչականի համար Այ եւ դու ներկայացրիք, որ ընդհանցիկ ծախսերը 4.6% եւ 990 միլիոն կապիտալ ծախսերն են։ Ես ցանկանայի ծածվածքը իմանալ կապիտալ ծախսերի եւ ինչպես կխնդրեն ներկայացնենք նաեւ աշխատավարձային ֆոնդը քննչական կոմիտեի հավելումներն էլ ներառ areal, ինչ հակակոռուպցիոնի մասով գործած ընդհանուր 35 միլիոնի կապիտալ ծախսը, եթե այս տիվնը լգիտեք ինչի համար է օգտված եւ սրան էլ զուգահեռ կարիով Սասուն Միքայելյանը ասասուն Խաչատրյանը հայտարել էt լրագրողներին 3 միլիոն աշխատավարձի վերաբերյալ, այս էլ կցանկանայի, եթե դուք ունեք որպես ֆինանսների նախարար բացվածքը որքան է հավելում, որքան է ոչ։ Շնորհակալություն քնչական կոմիտեի կապիտալ ծախսերի որոշ կապիտալ ծախսեր ելել են 2024 թվականին, որոնք չեն նախատեսվել մասնավորապես կոմիտեի տեխնիկական ագեցվածության բարելավման ուղղությամբ եւ կոմիտեի տրանսպորտային միջոցներով ապահովության վերաբերյալ այս այս մասով միջոցներ էին նախատեսված 2020 4 թվականին տրանսպորտային միջոցների մասով գումար չի նախատեսվել իսկ հնչական նղ�, կոմիտեի տեխնիկական ագեցվածության համար նախատեսվել է 124 միլիոն դրամ։ Չէ, ներողություն եմ խնդրում ըմ նա խատեսվել էս մասով էլ գումար 990 միլիոն դրամ նախատեսվել է քնչական կոմիտեի շենքային պայմանների բարելավման համար քանի որ 2024 թվականին 23 թվականին քնչական կոմիտեի համար նոր շենք է ձերբերվել այդ շենքում վերանորոգումների եւ իրենց բնականոն գործունեությունը իրականացնելու համար վերանորոգումների խնդիր կա ըհ եւ այս գումարն է գնահատվել ինչ վերաբերվում է իրենց աշխատավարձային ֆոնդին, դա ներկայացված է 11001 միջոցառման մեջ, Կրեական գործով արույթի իրականացում միջոցառումն է, որով նախատեսված է 16 միլիարդ 892 միլիոն դրամ, այստեղ ունենք այստեղ ավելացումը կլինի 0.3%-ով, այսինքն գրեթե նույն գումարն է մնում 55 միլիոն դրամով available-ը սա հաշվարկային մեծությունն է։ Ինչ անդ, վերաբերվում է, եթե հակակոռուպցիոն կոմիտեի բյուջեին անդրադառնանք, այստեղ կապիտալ ծախսեր ներձ այդ արկղում 35 միլիոն դրամը տեխնիկական հագեցվածության ուղղող գումարը, որը 24 թվականի համար այս-ս մասով նախատեսված էր 76.8 միլիոն դրամ, 25 թվականին այս մասով նախատեսել ենք երկու անգամ քիչ 35 միլիոն դրամ։ Բարոյ նախարար, ես իհարկե գնահատում եմ իրավապահ համագարքի աշխատանքը։ Արդյունավետ եւ կարծում եմ որ դրամաբանական է որ բարձր են բարձwidehatրվում հաշվառնելով մեծ կողմից հարահարչակված կոռուպցիայի դեմ պայքարի ճրջանակներում աշխատավարձի parb beraber adj-ը մենք խորթարանովել ենք օրենքովել ենք բարձրացրել բայց ես հարցնում ձեզ որպես նախարար ընդհանուր աշխատավարձների դրամաբանության հիերարխիայի մասով որովհետեւ խորթանական երկրում կարծես է հիարխիան խզված է, արդյոք դուք նախարարությունում ունենում եք քնարկումներ։ Ի հարցես, մի ենք ալեկ որ ես ակնարկում եմ աջակմամորների աշխատավարձի բարձրացում կամ իրավապահ համակարգի ներկայացուցիչների աշխատավարձի իջեցում։ Պարզապես ֆիլիսոփայություն է ես աշխատավարձերի։ Խորթանական երկրում ես տպավորություն ունեմ, որ դրանք փոքրինչ խախտված են, կուզեի ձեր դիտարկումներն այս մասով։ Իշտնասած Քանի որ ֆինանսների նախարարությունը այս ուղղությամբ քաղաքականություն իրականացնող մարմին չի, ես էլ դրա մասնակիցը չեմ։ Ես կարծում եմ, որ իմ դիտարկումները կլինեն զուտ ցիրողական մակարդակի եւ կխոսապեմ ցիրողական մակարդակի կարծիք հայնելուց։ Իհարկե, ասենք, parza, որ դուք տեսնում եք, որ միտեղ բարձր է մի, մի ցածրը, հարցը առաջանում ինչի է այդպես։ Պետքա քննարկենք աշխատավարձային քաղաքականության հանրային ճարաբարման բարեփոխումների օրակարքի ներքո, որը որպես այդ տարբերությունները չլինեն եւ որեւեմ է 1-ի մոտ անարթարության զգացում չլինի։ Բայց կամի բան, որ միտեղ մի բան փոխվում է, դա շթահական ռեակցիա է առաջացնում, ինչը մենք տեսել ենք։ Կարծում եմ, են, որ այստեղ ավելի զգուշ պետք է մոտենալ եւ ավելի գիտական մոտեցումներով պետք է մոտենանք որովհետեւ այն այդ թվում նաեւ ձեր կողմից բարձացած հարցը չհնչի ոչ թե չհնչի որտեւ actualy նույնպես որ այդպիսի հարցեր առաջանան